Սոնարոբենյանը վերջին իրադարձություններին իր սոցիալական էջերում հաճախ է անդրադառնում և էմոցիոնալ գրառումներ անում։ Երեք անկախության տոնին երգչուհին Եռաբլուրից հոլովակ էր հրապարակել քրոջ որդու հետ։ Նա նաև հոլովակին կից գրել էր հետևյալը. «Կյանքից առավել ենք պարտք ձեզ ու ձեր ծնողներին, երեխեք ջան, Քաջեր ջան, Հերոսներ ջան, միայն ձեր շնորհիվ է, որ դեռ կանք ու ապրում ենք»։ Հոլովակին կից գրել էր Սոնարոբենյանը, հոլովակը առանց մեկնաբանության։